Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի հիմնական իրադարձություններով զինուժն է եթերում բար երեկո։ Նախ այն ամենի, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք համառոտ ու մեկ տեսաշարով։ Նոր սկիզբ ռազմական կրթության ոլորտում մեկնարկում է ռազմական համալսարանների արդիականացման ծրագիրը։ Հանուն ազգ բանակի և զինված ուժերի առաջընթացի, այս կարգախոսով և նախաձեռնությամբ հանդես են եկել արվեստագետները։ Հատուկ ռեպորտաժ մարտական հերթապահություն իրականացնող տղաների մասին, ամենաբարձր, ամենացուրտ և չափազանց պատասխանատու գծից։ Ես եմ ծրագիրը ակտիվ փուլում, առաջին մասնակիցները խոսել են ծրագրին մասնակցելու մասին ու պատասխանել զինուժի հարցերին։ Եվ պատիվ ունեմ, զինուժը ներկայացնում է զինվորական փայլուն ճանապարհ անցած հրամանատարի, որն այս օրերի փորձը փոխանցում է նորանշանակ սպաներին ու նորընտրած զինվորներին։ Պաշտպանական ոլորտի բարեփոխումների շրջանակում փոխվում է նաև ռազմական կրթության նկատմամբ վերաբերմունքը, միջավայրն ու բովանդակությունը։ Այս տարվա սեպտեմբերի 1-ին կատարվեց այդ ուղղությամբ առաջին ու չափազանց կարևոր քայլը։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը տեղափոխվեց որակապես այլ, միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխան համալիր, արմատապես փոխվեց նաև կրթակարգը։ Անցնող շաբաթ ազդարարվեց բարեփոխումների հերթական փուլի մեկնարկի մասին։ Իզմիրյան հիմնադրամի հետ կնքված ուշագրով մեկնարկեց ռազմական համալսարանների արդիականացման ծրագիրը։ Եվս 2 տարի եւ ռազմական կրթությունն ամբողջովին կբարեփոխվի Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի հասցեն եւ պայմանները փոխելուն հաջորդում է ռազմական բարձրագույն ուսումնական հաստատությունների արդիականացումը։ Ճարտարապետը շրջում ուսումնասիրում ու նոր լուծումներ է առաջարկում։ Ոչ թե լինեն մեծ զորանոցներ 10-ից ավելի ննջարաններով եւ ննջատեղերով, այլ լինեն շատ ավելի կամերային փոքրիկ 3 միջև 7 տեղանոց ննջասենյակներ, որտեղ հենց ներսում կլինի իրենց սանհանգույցը, իրենց զգեստապահարանները, դասապատրաստման զոնան եւ հանգստի համար նախատեսված բազմոտ, բազկաթոր։ Նոր նախագծով ռազմական համալսարանը կունենա նոր տեսք ու բովանդակություն։ Պաշտպանության նախարարի հանձնարարությամբ սկսվել է նախագծային աշխատանքը, կազմվել է առաջարկների փաթեթը։ Փոքր ինչ ավելացնելով մակերեսները ներքին բակերի շնորհիվ կունենանք մարզադահլիճ, կունենանք լողավազան, կունենանք մեկ ընդհանուր ճաշարան, ոչ թե բաժանված 4 մասի յուրաքանչյուր շենքի տակ, այլ կունենանք մեկ ընդհանուր ճաշարան ինքնասպասարկման սկզբունքով, սպա եւ ուսանող բոլորը մի դահլիճում, դա էլ է փոխում շատ փիլիսոփայությունը։ Այսքանն ընդհանրապես սկզբնական փուլի համար նախատեսվում են նորոգել ու վերափոխել կուրսանտների զորանցային 4 մասնաշենքերը, ճաշարանը, կառուցել նոր ու ժամանակակից սարքերով համալրված մարզասրահ, լողավազան, ուսումնական կենտրոն։ Կունենանք մեծ մոտ 1200 քառակուսի մետրանոց համակարգչային դահլիճ եւ գրադարան մեկտեղ, շատ ավելի ունիվերսալ կահավորված։ Ճարտարապետն այս ամենի մասին խոսում է յուրաքանչյուր շենքի կողքով անցնելիս, յուրաքանչյուրի նորությունը ներկայացնելով։ Ավելի մանրամասն պատմում է նաև պաշտպանական գերատեսչության և Իզմիրլյան հիմնադրամի ղեկավար կազմին։ Ռազմական համալսանի արդիականացման առաջինը ձեռք է մեկնում Իզմիրլյան հիմնադրամը՝ $5 միլիոն շինությունները նորոգելու և վերակառուցելու համար։ Ուշագրով էլ ամրագրում են գործակցությունը, նախագծերն արդեն կան, շուտով կսկսեն նաև հաշվարկները, կհաստատեն ժամանակացույցն ու գործի կանցնեն։ Պաշտպանության նախարարի համոզմամբ ռազմական կրթությունն այս ծրագրով եւ առաջիկա անելիքներով կառաջարկի բարձրակարգ եւ մրցունակ պայմաններ ցանկացած դիմորդի համար։ Լինելու է լուսավոր շատ գեղեցիկ ճարտարապետական լուծումներով վերակառուցում շենքի, որը կկրի Իզմիրլյան անվանումը, որովհետև հիմնական նվիրաբերողը, ում հետ այսօր մենք ստորագրեցինք փոխմբռնման հուշագիրը, Իզմիրլյան հիմնադրամն է։ Շատ խորհրդանշական է, որովհետև Իզմիրլյան հիմնադրամը 20 տարի առաջ իր առաջին նվիրաբերությունները կատարեց այս համալսանի այստեղ ստեղծման պահին, պայմաններ ստեղծելու, զորանոցային պայմաններ ձևավորելու համար, եւ այսօր 20 տարի անց, երբ ժամանակը առաջ է գնում, շատ ուրախ ենք, որ հիմնադրամը մնում է կանգնած այս գաղափարի կողքին, եւ առաջին իսկ մեր դիմումը ընդառաջեց եւ հատկացրեց մի զգալի նվիրաբերություն $5 միլիոն գումարի չափով, որպեսզի մենք կարողանանք այս ծրագրերը կյանքի կոչենք։ Նախարար Սարգսյանի խոսքով ռազմական կրթության բարեփոխումների փաթեթում արտաքին եւ ներքին կառուցվածքային ու գույքային համալրումը գլխավոր ծրագրի միայն մի բաղադրիչն է։ Կփոխվի ռազմական համալսարանների բովանդակությունը, երկուսը կլինեն մեկ տարածքում եւ կխորացնեն կապերը քաղաքացիական բուհերի հետ։
Շատ ավելի շատ շեշտ ենք դնում այլ բուհերի հետ փոխշաղկապահության ավելացման, քաղաքացիական և ռազմական կրթության փոխշաղկապման առումով։ Մեր կուրսանտները արդեն այսօր և այս համալսանի և Մարշալ Արմենա Կոնֆերանսի անվան համալսանի կուրսանտները համակարգչային ուսուցում անցնում են Թումո ստեղծագործական կենտրոնում։ Մենք այժմ աշխատում ենք լեզվագիտական համալսարանի հետ լեզվի ուսուցման հարցերում փոխգործակցություն զարգացնելու ուղղությամբ, և վստահ եմ, որ սեպտեմբեր ամսից, երբ Վազգեն Սարգսյանի անվան համալսարան մուտք կգործի նաև քաղաքացիական բուհերի հարյուրավոր ուսանողներ, պատիվ ունեմ ծրագրի շրջանակներում, այդ շփումը էլ ավելի ինտենսիվ կդառնա, և հասարակություն բանակապը շատ ավելի ինտենսիվ կլինի նաև ռազմական կրթության մակարդակում։ Նախատեսվում է միավորել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Մարշալ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանները։ Ռազմաուսումնական հաստատությունները կլինեն մեկ վայրում, մեկ ընդհանուր համալիրում։ Նպատակը ռազմական կրթության ավելի բարձր նշաձող սահմաններն է և կուրսանտների համար բոլոր անհրաժեշտ պայմանները ստեղծելը՝ հարմարավետ ու բովանդակալից միջավայրում սպայական կրթություն ստանալու համար։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձին համառոտ և մեկ տեսաշալով։ Դեկտեմբերի 12-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանն այցելել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության վարչական համալիր։ Կառավարության ղեկավարը ծանոթացել է Հայաստանում վերջին 2 տարում ստեղծված կամ զարգացված ռազմական տեխնիկայի ու սպառազինության նմուշներին։ Այնուհետև Պաշտպանության նախարարությունում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության ռազմաարդյունաբերական հանձնաժողովի նիստ, որի ընթացքում քննարկվել է գիտահետազոտական և փորձարարական աշխատանքների 2018 թվականի ծրագիրը։ Նույն օրը Պաշտպանության նախարարությունում կայացել է նաև Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի հանդիպումը Հայաստանյան բարձրագույն ուսումնական հաստատությունների, երիտասարդական հարցերով զբաղվող կազմակերպությունների և բուհերի ուսանողական խորհուրդների ղեկավարների հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է զինվորական ծառայությունից զորացրվող երիտասարդներին բուհերը ընդունելու լրացուցիչ հնարավորությունները ընձեռելու հարցը։ Պաշտպանության նախարարը պատրաստակամություն է հայտնել աջակցել բուհերին ընդունելության կարգի և այլ անհրաժեշտ տեղեկությունների տրամադրման համար զորամասերում զորացրվող զինծառայող ների հետ հանդիպում քննարկումներ կազմակերպելու հարցում։ Հայաստանի Հանրապետության մարզերում բժշկական կազմակերպությունների և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Զանգեզուրի Կայազորային հոսպիտալի ու Բերդի առանձին բժշկական ջոկատի վերակազմակերպման գործընթացն ապահովելու նպատակով ստեղծված աշխատանքային խմբի գործունեության արդյունքներն են ամփոփվել վարչական համալիրում։ Հանդիպման ընթացքում ներկայացվել են բժշկական հաստատությունների վերակազմակերպման արդյունքում ձևավորվող կազմակերպությունների հնարավոր կառուցվածքների վերաբերյալ առաջարկներ, քննարկվել են բժշկական օգնության և սպասարկման որակի ամբողջական գործընթացի արդյունավետության վերաբերյալ մի շարք հարցեր։ Դեկտեմբերի 14-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է քաղաքացիների հերթական ընդունելությունը, որի ընթացքում տարբեր բնույթի հարցերով դիմաց քաղաքացիներին ընդունել է Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Մանրամասն ծանոթանալով քաղաքացիների ներկայացրած խնդիրներին, Պաշտպանական գերատեսչության ղեկավարը դրանց լուծման ուղղությամբ անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու հանձնարարականներ է տվել հանդիպմանը մասնակից պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարներին։ Այս շաբաթ Երևանի թիվ 132 դպրոցում անցկացվեց ուսումնական հաստատության նախկին սան, ապրիլյա քարորիայի մարտական գործողությունների ընթացքում հակառակորդի գնդակից զոհված զինծառայող Հայկ Թորոյանին նվիրված հուշցերեկույթ։ Նույն օրը դպրոցի հրաձգարանի բացման արարողության շրջանակում Պաշտպանության նախարարության կողմից ուսումնական հաստատությանը փոխանցվեց մենամարտ վարժասարք։ Այս շաբաթ տեղի ունեցավ Հայաստանի և Արցախի բուհական հանրությունը մեկ ծրագրի շրջանակում համախմբող միջբուհական մարզամշակութային և ինտելեկտուալ ունիվերսիադայի փակման և դրա ընթացքում լավագույն արդյունքներ ցուցաբերած ուսանողների պարգևատրման արարողությունը։ Նշենք, որ այս տարի ունիվերսիադայի սպորտային, ինտելեկտուալ ու մշակութային մրցույթներին ներգրավված էին 17 բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Զինված ուժերում մարդու իրավունքների եվրոպական չափանիշների կիրառման ամրապնդմանը միտված քայլերն են քննարկվել թեմային նվիրված կլոր սեղան քննարկումների ընթացքում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարդու իրավունքների ամրապնդմանն աջակցելու նպատակով Եվրախորհրդի կողմից իրականացվող ծրագրի նպատակն է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարդու իրավունքների եվրոպական չափանիշների կիրառման բարելավումը և զինված ուժերում մարդու իրավունքների խախտումների, հատկապես վատ վերաբերմունքի կանխման, հայտնաբերման, տեղեկացման և քննության գործընթացների կատարելագործումը։
Դեկտեմբերի 13-ին Տավուշի մարզում ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի գրասենյակի կողմից անցկացվել է հայ-ադրբեջանական սահմանագոտու հերթական դիտարկումը։ Դիտարկման ընթացքում կրակի դադարեցման ռեժիմի խախտման դեպքեր չեն արձանագրվել։ Ընթացիկ շաբաթ անցկացվեց միջազգային անվտանգության աջակցության ուժերի կազմում Լիբանանի Շամա ռազմաբազայում առաքելություն իրականացնող Հայաստանի Հանրապետության խաղաղապահ բրիգադի ստորաբաժանումների հերթափոխը։ Ինչպես նախկինում, այս անգամ ևս մեր տեղաները պատվով ու պարտքի բարձր զգացումով են կատարել իրենց առաջադրված խնդիրները։ Ոգեկոչման միջոցառում Եռաբլուր Պանթեոնում Ազատամարտիկ ազգությամբ թուրքմեն Կուրբան Մուրադ Նեֆեսովի մահվան 25-րդ տարելիցի կապակցությամբ այս շաբաթ նրա հուշաքարի մոտ էին մեկտեղվել մարտական ընկերները։ Հուշցերեկույթի մասնակիցները ծաղիկներ են խոնարել եւ խնկարկել ազատամարտիկի հիշատակը, հետաքրքիր դեպքեր եւ դրվագներ են վերհիշել ադրբեջանական 6 տանկ ոչնչացրած ազատամարտիկի կյանքից։ Եվ դպրոցականների այցելություն սահմանային զորամաս։ Այս շաբաթ զինվոր համակարգող խորհուրդն ու թիվ 127 ավագ դպրոցի աշակերտներն են այցելել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերից մեկը, հանդիպել ժամկետային զինվորներին, ծանոթացել զորամասի սոցիալ-կենցաղային պայմաններին։ Այսի շրջանակում զորամասին են փոխանցվել Քանաքեռ Զեյթուն համայնքի դպրոցականների նվերներ։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը շարունակում է աշխատանքը հստակ պարբերականությամբ եւ լրատվամիջոցների ներկայությամբ հրապարակելով գործունեության հաշվետվությունները։ Այս շաբաթ պաշտպանության նախարարի գլխավորությամբ տեղի ունեցած հոգաբարձությունների խորհրդի հերթական նիստին ամփոփվել են ընթացիկ տարվա արդյունքներն ու հստակեցվել առաջիկա անելիքները։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը ստեղծվեց Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի նախաձեռնությամբ, զոհված զինծառայողների ընտանիքներին, ինչպես նաև մարտական գործողությունների ընթացքում վիրավորված զինծառայողներին սոցիալական աջակցություն ցուցաբերելու նպատակով։ 2017 թվականի հունվարի 1-ից հիմնադրամը հատուցումներ է տրամադրում զոհված զինծառայողների ընտանիքներին, ինչպես նաև մարտական գործողությունների ընթացքում վիրավորված զինծառայողներին։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի գործունեությունը առավելագույնս թափանցիկ է եւ մշտապես հասանելի հասարակությանը։ Հիմնադրամի 1000+.am կայքի միջոցով կարելի է հետևել կատարված թե պարտադիր վճարումներին եւ թե նվիրաբերություններին։ Յուրաքանչյուր պահի կարելի է տեսնել նաեւ հիմնադրամի հավաքագրած միջոցների եւ իրականացված հատուցումների չափը։ Իդեպ այն արդեն հատել է 5 միլիարդ դրամի սահմանագիծը։ Պետության եւ հասարակության միասնական ջանքերով չափազանց կարեւոր այս նպատակի իրականացումը ի սկզբանե դրվեց հիմնադրամի գործունեության առանցքում։ Սոցիալական աջակցության ծրագրի նկատմամբ հասարակության դրական վերաբերմունքն օրեցօր առավել ակնհայտ է դառնում։ Հանրային վստահության շարունակական աճի մասին են վկայում պարտադիր վճարներից բացի կամավորության սկզբունքով հիմնադրամին փոխանցվող խոշոր գումարները, դրական կարծիքներն ու գնահատականները։ Պարբերական են հիմնադրամի պատասխանատուների այցելությունները զոհված զինծառայողների ընտանիքներ։ Այցելի նպատակը մեկն է՝ հարգանքի տուրք մատուցել հայրենիքի սահմանները պաշտպանելիս հերոսաբար նահատակված տղաների հիշատակին, միաժամանակ հետաքրքրվել նրանց հարազատներին հուզող սոցիալական, ֆինանսական խնդիրներով, ունեն նրանք հիմնադրամի գործունեության ֆինանսական միջոցների կառավարման, բանկային գործարքների հետ կապված որևէ խնդիր։ Հարազատներն էլ միաձայն կարևորում են զոհվածների ընտանիքներին աջակցելու պետության եւ հասարակության պատրաստակամությունն ու անհրաժեշտությունը։ 2017 թվականի հունվարի 1-ից առ այսօր հիմնադրամը հատուցումներ է տրամադրել 27 զոհված զինծառայողների ընտանիքների, ինչպես նաև մարտական գործողությունների ընթացքում վիրավորված 6 զինծառայողների։ Այս պահի դրությամբ կատարվել է ավելի քան 360 միլիոն դրամի հատուցում։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի հոգաբարձումների խորհրդի հերթական նիստում քննարկվեցին 2018 թվականի աշխատանքների ժամանակացույցը, ներքին աուդիտի եւ ռիսկային գործոնների, հիմնադրամի 2018 թվականի բյուջեի հաստատման վերաբերյալ եւ այլ հարցեր, ինչպես նաեւ առաջարկվեց հիմնադրամի դեսպաններ ծրագիրը, ըստ որի ցանկալի է զգալի հայ համայնք ունեցող աշխարի տարբեր երկրներում ունենալ հիմնադրամի դեսպաններ, ովքեր կաշխատեն սփյուռքահայ հայրենակիցների հետ, առավել մանրամասն կներկայացնեն հիմնադրամի գործունեությունը, դրանով իսկ զգալիորեն ավելացնելով հիմնադրամի նվիրատվությունները։ Իրոք շատ կարևոր է, որ հիմնադրամի նկատմամբ մշտական հասարակության ուշադրությունը լինի և թափանցիկության տեսակետից և յուրաքանչյուր քաղաքացու վստահ լինելու տեսակետից, որ իր վճարած թե պարտադիր, թե կամավոր նվիրաբերությունները տեղ են հասնում, ծառայում են իրենց նպատակին, մենք պետք է ուղղակի կարողանանք վստահության այն շրջանակը ձևավորենք, որը հիմնադրամը մեզանից անկախ արդեն
կապրեցնի իր բնականոն կյանքով և հնարավորություն կտա հետագայում, ինչպես պլանավորում էինք, կուտակել միջոցներ նաև նախկինում տեղի ունեցած դեպքերին որոշակի աջակցություն ցուցաբերելու համար։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի հերթական նիստի ավարտին հիմնադրամի գործադիր տնօրեն Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի իրավաբանական վարչության պետ Վարուժան Ավետիքյանը ներկայացրեց վերջին 1 տարվա աշխատանքների հաշվետվությունը։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Արթուր Ղարիբյան, Զինուր։ Մեր հաջորդ տեսանյութն առաջնագծից է մարտական հերթապահություն իրականացնող տղաների մասին։ Նկարանումներն արվել են ողջ օրվա ընթացքում։ Իմ գործընկերները 1.5 օր հետևել են զինծառայողների 24 ժամյա հերթապահությանը, զրուցել ժամկետայինների, սպաների ու նաև նրանց հետ բարբերաբար հանդիպումներ ունեցող հոգևորականի և սպա հոգեբանի հետ։ Ներսես Իվանյանի բացառիկ ռեպորտաժը մարտական խնդիր կատարող ծովի մակերևույթից ամենաբարձր կետում գտնվող մարտական դիրքից։ Մեր վարորդը իջեցնում է անիվների ճնշումը, այլապես անգամ հզոր վիլիսը անկարող կլինի հաղթարել դժվարանցանելի ճանապարհը։ Անցնելով ձյունապատ բոլորանները զորամասի սպա հոգեբանի և հոգեոր սպասավորի ուղեկցությամբ բարձրանում ենք զինված ուժերի ամենաբարձրադիր մարտական հենակետերից մեկը։ Այստեղ մեզ է դիմավորում հենակետի ավագ սերժանտ Տիգրան Զոհրաբյանը։ Հակառակորդի կողմից ռադաթարի ռեժիմի խախտումը չի գրանցվել, իրավիճակը չի փոխվել։ Հենակետի ավագ սերժանտ Զորավյան։ Մութն ընկել էր, երբ հյուրընկալվեցինք մարտական հենակետում։ Փայտի վառարանը ամբողջ եռանդով ջերմացնում է գողտրիկ ու հյուրընկալ հենակետը։ Զորամասի սպա հոգեբան Կարեն Մուրշեղյանը սեղանի շուրջը հավաքում տղաներին և անմիջական զրույցի բռնվում հենակետի անձնակազմի հետ, հետաքրքրվում տղաների տրամադրությամբ առօրյա անցուդարձով։ Նրանց խոսքից ակնհայտ է, բոլորն էլ միասնական են, միակուռ ու անվախ։ Մեր զինվորները շատ ուժեղ են, մեր զինվորները պարկեր ձևի իրանց պարտականությունները կատարում են դուխով, աստված չանի, եթե մի խնդիր լինի, շատ մեծ ոգևորված իրանք կատարելու են։ Հերթապոխի ժամն է։ Մեզ սիրով և պատրաստակամությամբ միանում է նաև հրայր սարկավագը և մենք հերթապոխի անձնակազմի հետ բարձրանում ենք առաջնագից։ Դրսում մինուս 10-ից էլ ցածր ջերմաստիճան է, սառը քամին սղոցում է մաշկը, սակայն տղաները անվրդով են։ Ոչինչ և ոչ ոք չի կարող խոչընդոտել մարտական ծառայությանը։ Պարոն սերժանտ, իմ հերթապահության ընթացքում դեպքերը պատահաններ տեղի չեն ունեցել։ Կարգի համաձայն, սահմանված ժամանակատվածում դիտարկում իրականացրած զինվորներին փոխարինում են նրանց մարտական ընկերները։ Ողջ են, եղբայր, ինչպես ես։ Հրայր սարկավագը 1:1 հանդիպում է դիտակետերում մարտական ծառայություն իրականացնող զինվորներին։ Նա զրուցում է սահմանապահ զինվորների հետ, ոգևորում ու խրախուսում նրանց, ընթերցում պահպանի ճաղոտքը։ Արժանավորյա գոյության փառավորելս քեզ, ընդհո և որդվո և սուրբ հոգուդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Երկիրը սկսում է հենց սահմաններից, երկիրը սկսում է զինվորից, և եթե զինվորն ու զորամասը կենսունակ է, կենսունակ է նաև հայրենիքն ու ազգը։ Հրայրը նկատում է, ամեն անգամ շփվելով մարտական հերթապահություն իրականացնող տղաների հետ, ակամայից համակվում է սահմանապահ զինվորներին բնորոշ հպարտությամբ վերաիմաստավորում իր հոգևոր ծառայությունը։ Հայ զինվորը առաջին հերթին պաշտպան է, իսկ պաշտպանել որևէ մեկին սա առաքելական և քրիստոնեական խորհուրդ է։ Եվ ես այսօր տեսնում եմ այս անկյունը, տեսնում եմ աղոթող զինվորին, տեսնում եմ ընթերցող, աստվածաշունչ ընթերցող զինվորին։ Եվ սա հոգեկան մեծ ուժ է ինձ պարգևում, շարունակելու մեր ճշմարիտ գործը։ Կամոն դիրքի կուր և համերաշխ ընտանիքի անդամներից մեկն է։ Եկող տարի նրա կրտսեր եղբայրը ևս կհամալրի հայոց բանակի շարքերը։ Կամոն նկատում է, չնայած մարտական ծառայությանը բնորոշ դժվարություններին, կցանկանար, որ եղբայրը նույնպես ծառայեր սահմանագոտում։ Երբ որ մարտական հերթապահություն իրականացրած զինվորը վերադառնում է տուն, նա զգում է, որ լիարժեք կատարել է իր պարտքը իր հայրենիքի հանդեպ, իր ընտանիքի հանդեպ, իր ընկերների հանդեպ։ Եվ նույնը կցանկանամ եղբորս, որ նա էլ գնա և ընդգրկվի մարտական հերթապահության մեջ ու լիարժեք իր պարտքը կատարի, հպարտ վերադառնա տուն։ Շուտով մոտեցավ ընթրիքի ժամը։ Հրայր սարկավագը, ավակ լեյտենանտ Մուշեղյանն ու զինվորները սկսեցին ճաշապատրաստումը։ Նրանք բոլորն էլ համակարծիք են, մարտական հենակետում պատրաստված հացն ու սև սուրճը ամենից համեղն են ու ախորժելին։ Սիրով, եթե հաց ես կիսում զինվորի հետ հենակետում, դրանից համեղ բան դժվար թե
պատահի։ Որոշ ժամանակ անց փայտի վառարանի վրա եփված ախորժելի ճաշը պատրաստ է։ Օրտնյալ է Տեր, իբարքևս յուր։ Ընտրիկին բոլորը, բացի մարտական ծառայությունը իրականացնողներից, հավաքում են սեղանի շուրջ։ Հերթափոխ անձնելուց հետո Լևոնը, չնայած ուշ ժամին, ձեռքն է առնում անգլիայի ինքնուսույցը։ Զինծառայությունից հետո ուսումը շարունակել պատրաստվող ուսանողը անկեղծանում է. Մարտական ծառայությունը խոչընդոտ չէ կրթությանը, գլխավորը ցանկությունն է ու նպատակասլացությունը։ Իսկապես մարտական հնակետում ժամանակը շատ ցուղ է, բայց եթե մարտ ցանկությունը ունի սովորելու ցանկացած սիտուացիայում հնարավոր է մարտ կարնա իր ցանկությունը տանի առաջ։ Որոշ ժամանակ անց տղաները պարկում են քնելու, որպեսզի ժամեր անց նորից վերադառնան դիտակետ հսկեն սահմանը։ Վաղ առավոտյան արևը կրկին կարմիրով եզերեց հորիզոնը։ Սառը քամին հետս-հետե սկսեց իր դիրքերը զիջել ձմռան արևի նվազ շողերին։ Դիրքապահ տղաների աչալուրջ ծառայության շնորհիվ սամնագոտում բացվում էր հերթական խաղաղ լուսաբացը։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածատերյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, ժողովրդի կողմից ինձ վստահված պետական սահմանի մարտական դիրքը, պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ են պաշտպանել ազնվիրավար, պատրաստ են պաշտպանել ազնվիրավար, մարտավորվում եմ ծրփորեն կրել, մարտավորվում եմ ծրփորեն կրել հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը լինել զգոն և խիզա, լինել զգոն և խիզա, պատվով կատարել որդիական մարդկը, պատվով կատարել որդիական մարդկը հայրենիքիս, եկեղեցուս, ընտանիքիս, ընտանիքիս, ծնողներիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, զինակից ընկերներիս, ժամանատարներիս սերը, ժամանատարներիս սերը, արդանքն ու պատիվ հաստատելու համար, արդանքն ու պատիվ հաստատելու համար, Աստծո օրհնությամբ, Աստծո օրհնությամբ, հզոր հավատքով, հզոր հավատքով, միշտ պատրաստ եմ մարդի, միշտ պատրաստ եմ մարդի, անոնիմ, անոնիմ, մեր, մեր, եւ համայն Հայաստանի ապագայի, եւ համայն Հայաստանի ապագայի, երդվում եմ, երդվում եմ, Սահմանին կանգնածների նոր հերթափոխը շուտով դիրքեր կբարձրանա։ Խոսքը նախորդ զորակոչին մեկնածների մասին է։ Նրանցից շատերն այսօր ուսումնական փուլի ավարտի քննություններն են հանձնում, ինչից հետո կընդգրկվեն մարտական հերթապահության մեջ և արդեն գործնականում կստանձնեն հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Հաշված շաբաթներ անց կժամանի նաև նրանց համալրումը։ Ծմերային զորակոչն այս անգամ առանձնահատուկ է։ Զորակոչվելու են նաև անենտրանքային ծառայության մասնակիցները։ Զինկոմիսարիատներում մեծ թվով զորակոչիկներ արդեն իսկ գրանցվել են ԵՍՄ ծրագրին մասնակցության համար։ Կարելի է վստահաբար պնդել, որ նրանց թիվը զորակոչին ընդառաջ միայն ավելանալու է։ Ես եմ ծրագրին առաջինը յուրին ասաց ես եմ մասնակցում, ազատամարտիկի որդին ծառայության տարիքին հասնելուն պես որոշեց մեկնել առաջնագից, այնտեղ ուր հայրն է մարտնչելու մարտական խնդիր կատարել։ Ես եմ ծրագիրը շատ ողջունելի ծրագիր է եւ ես շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն է տրվել, որպեսզի ես էլ կարողանամ իմ ծառայությունը անցնեմ ես եմ ծրագրով։ Ես անձամբ ընտրել եմ ես եմ ծրագիրը նրա համար, քանի որ այն ինձ հնարավորություն է տալիս, որպեսզի ես իմ ծառայությունը անցնեմ հենց սահմանամերձ գոտում և պաշտպանեմ իմ հայրենիքի սահմանները։ Ծրագրի պայմաններին ծանոթ է արտոնություններին նույնպես ԵՍՄ-ը նրան հնարավորություն կտա պարբերաբար այցելել տուն, հետո նորից մարտական հերթապահության մասնակցել։ Ընտանիքի միակ զավակը ոգևորված է նոր ծրագրով ու օր առաջ է սպասում զորակոչի իր հերթին։ Այս ծրագիրը շատ առավելություններ ունի, հենց մեկը, որ մենք ամեն ամիս մի շաբաթով տանն ենք լինելու, դա հենց մեծ առավելություն է։ Նարեկը նույնպես առաջիններից մեկն է նոր առաջարկվող ծրագրին սպասել էր ու հիմա հայտ է ներկայացրել։ Ես եմ առաջարկում է 2+1+1 ձևաչափ, սա նշանակում է ամեն ամիս մեկ շաբաթ անցկացնել տանը, մեկ շաբաթ պատրաստվել զորամասում և երկու շաբաթ մարտական հերթապահություն իրականացնել։ Որ վերադառնամ,
կլուծեմ բնակարանի հարցը։ Նարեկը վստահ է, պատվով կկատարի պարտականություններն ու մարտական խնդիրները, որդու որոշմանը ոգևորությամբ են արձագանքել ընտանիքում, եղբայրները ծառայել են, ինքն էլ մեկնում է նոր առաջարկվող ծրագրին մասնակցելու։ Ընտանիքով քննարկել ենք, ես որոշել եմ այս ծրագրով ծառայել և նրանք շատ ուրախ էին։ Ես եմ ծրագրով զորակոչվողները քիչ չեմ, բոլոր մարզերից ու մայրաքաղաքից են ցանկություն հայտնել պայմանագիր կնքել պաշտպանության նախարարության հետ ու 3 տարի ծառայություն իրականացնել, որից 7 ամիս է կանցկացնեն տանը, ճանապարհածախսի և ազատ արձակման օրերի համար նախատեսված գումարը կհատկացնի պաշտպանական գերատեսչությունը։ Ես եմ ծրագրի մանրամասներին ծանոթացնելու համար ակտիվ աշխատում են տարածքային զինկոմիսարիատները։ Աշխատակիցները հանդիպում են զորակոչիկների հետ, ներկայացնում ծրագրի դրույթներն ու նոր հնարավորությունները։ Տարածքային զինվորական կոմիսարիատներում կազմակերպվում է հանդիպումներ ինչպես զորակոչիկների, այնպես էլ նրանց ծնողների, ընտանիքի անդամների հետ մտերմիկ, այսպես ասած, ընկերական շրջանակում բացատրվում են ծառայության ամբողջ ընթացքը, անցնելու կարգը, նախապայմանները, վճարվող գումարները, ընդհանուր ծառայության պայմանները և այս ճանապարհով փորձում ենք ավելի ինտենսիվ մարդկանց ներգրավել ես եմ ծրագրով զինվորական ծառայությանը։ Զինկոմիսարիատներում ներկայացված են նաև ես եմ ծրագրին վերաբերող քարոշչական նյութեր, որոնք ամբողջությամբ պատմում են այդ ծրագրի արտոնությունների մասին։ Ես եմի առաջին հերթափոխը ծառայության կանցնի 2018-ի սկզբին ձմեռային զորակոչի շրջանակում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Ես Արմենն եմ։ Այս ձմռանը զորակոչվելու է ազգային բանակ։ Առաջարկող զինծառայության ծրագրերից ընտրել եմ ես եմ տարբերակը։ Ինչու? Շատ պարզ։ Որովհետև ես ծառայում եմ ոչ թե 2, այլ 3 տարի։ Առաջին հայացքից դա էական տարբերություն է, ծառայել 12 ամիս ավելի, բայց առաջին 5 ամիսները ուսումնական փուլում անցկացնելուց հետո զինվորական ծառայության մնացած 31 ամիսներից 7-ը ես անցկացնում եմ տանը, օգտվելով 2+1+1 ձևաչափից. 2 շաբաթ մարտական հերթապահության մեջ, 1 շաբաթ տանը, եւս 1 շաբաթ զորամասում։ Ամեն ամիս տուն մեկնելիս ես որևէ մեկին հոգս չեմ պատճառում։ Քանի որ ամեն անգամ որպես արձակուրդային գումար ես ստանում եմ 35,000 դրամ ճանապարհի եւ տանը գտնվելու ընթացքում գրպանի ծախսերի համար։ Իմ ծառայությունն էապես տարբերվում է իր բնույթով ու բովանդակությամբ։ Ես ոչ միայն կատարում եմ հայրենիքի պաշտպանության սրբազան պարտավորությունը, այլև անում եմ իմ սեփական ապագան կերտելու առաջին ու չափազանց կարևոր քայլերը։ Իմ տարիքում դա արդեն մեծ ձեռբերում է։ Ծառայության ավարտին իմ հաշվին փոխանցվում է 5 միլիոն դրամ, որը ես կարող եմ օգտագործել պետության կողմից առաջարկվող 3 ծրագրերով. վճարել կրթության համար, փոքր գյուղատնտեսական բիզնես սկսել կամ կատարել բնակարան ձեռք բերելու առաջին կարևոր քայլը։ Եվ գլխավորը, մեկնելով զինվորական ծառայության, ես խորապես գիտակցված ընտրություն եմ կատարում. հայրենիքը, երկիրը, ընտանիքս, ընկերներս եւ այն ամենը, ինչ սիրում եմ, սկսվում է սահմանից։ Եվ այդ սահմանը պահողը հենց ես եմ։ Զինուժի ավանդական պատիվունը մեջ այս շաբաթ ներկայացնում է զինվորական փայլուն ճանապարհ անցած եւ այսօր արդեն գնդապետի ուսադիրներ կրող հրամանատարի։ Նրա անմիջական ղեկավարությամբ հազարավոր պատանիներ անցել են զինվորական ծառայությունը, պատվով կրել հայրենիքի պաշտպանի կոչումն ու փառքով տուն վերադարձել։ Գազտ։ Պարոն գնդապետի մերթապահության ընթացքում պատահարներ տեղի չեն ունեցել։ Գնդի հերթապահ Մարո Զարգարյան։ Ազատ։ Ազատ։ Ահա այսպես ամեն օր վաղ առավոտյան իր ծառայությունը սկսում գնդապետ Սարգիս Տարախչյանը, իսկ տուն վերադառնում, երբ անձնակազմն արդեն քնած է։ Շատ հաճախ ինքն էլ է գիշերում զորամասում։ Յուրաքանչյուր զինծառայող զորամասում ավելի շատ ժամանակ է անցկացնում, քան թե իր ընտանիքում, իր ընտանիքի անդամների հետ։ Ելնելով այստեղից, մենք իրար հետ ավելի շատ ենք շփվում, քան մեր ընտանիքի անդամների հետ։ Զինվորական դառնալը երազանք չի եղել։ 88-ի արցախյան շարժումը եւ նախնիների պատմություններն ու անունները կարծես ուղղություն ցույց տվեցին։ Անմիջապես դպրոցը ավարտելուց հետո հենց այդ տարին բացվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը եւ այդ ոգով լծված ցանկություն հայտնեցի, որպեսզի ընդունեմ այդ ինստիտուտ, դառնամ սպա։
Դերևս մանուկ հասակից Սարգիսը զբաղվել է սպորտով, բազմիցս եղել է կարատեի Հայաստանի Հանրապետության չեմպիոն, 1994 թվականին ԱՊՀ երկրների կարատեի առաջնությունում գրավել առաջին տեղը, տիրապետում է կարատեի սև գոտի առաջին դանին, կամային բարձր հատկանիշներն ու հարազատ Գյումրիի հետ երկրաշարժյան խավարն ու սուրտը, ինչպես նաև 90-ականների պատերազմական իրավիճակը, արի դարձան կամովին զինվորագրվելու հայրենիքի պաշտպանության գործին։ Քայլ առ քայլ բարձրանալով ու անցնելով բոլոր փուլերը երիտասարդ սպան 2007 թվականին պաշտպանության նախարարի հրամանով նշանակվում է զորամասի հրամանատար։ 2012-ին գերազանցությամբ ավարտում է Ռուսաստանի Դաշնության Սանկտ-Պետերբուրգի Միխայլովի անվան ռազմահրետանային ակադեմիան և նշանակվում պաշտպանության բանակի մոտոհրաձգային բրիգադի հրետանու պետ։ Յուրաքանչյուր փուլ պետք է կարողանանք մենք հաղթահարենք, որպեսզի հասնենք այն մեր բարեկեցիկ հայրենիքին, մեր երազած հայրենիքին, որ մենք յուրաքանչյուրս կուզենանք ապրենք։ Իսկ այդ մինչև հասնելը դրա համար աշխատանք է պետք։ 2015 թվականից մինչև օրս զբաղեցնում է զինված ուժերի հակատանկային հրետանային զորամասի հրամանատարի պաշտոնը, որը չափազանց պարտավորեցնող է։ Եթե ենթական վստահում է հրամանատարին, ուրեմն հավատացեք ինձ, որ տվյալ ստորաբաժանումը ոչ մի ավելորդ խնդիր չի ունենա։ Գնդապետ Սարգիս Տարախչյանը համարում է, որ փոխվստահության մթնոլորտը զորամասում ձևավորվում է զինվոր սպա ճիշտ փոխհարաբերություններում, որը կարևոր է ութանկ յուրաքանչյուր հրամանատարի համար։ Առաջնահերթ խնդիրն է, որպեսզի զինվորների ենթակաների համար ստեղծել ավելի բարենպաստ պայմաններ, ծառայությունը ավելի սիրով, ավելի բարեկեցիկ ձևով անցկացնելու։ Մշտապես աշխատում ենք, որպեսզի բարելավենք այդ ամեն ինչը, սկսած զինվորի կենցաղից, վերջացրած մինչև մարտական պատրաստականություն, ավելի հեշտացնել, ավելի դարձնել զինվորի համար հասանելի։ Գնդապետ Տարախչյանը ծառայության 20 տարիների ընթացքում կազմել է ամուր հայկական ընտանիք, ունեցել 2 զավակ և 1 դուստր։ Զավակներն արդեն 18 և 19 տարեկան են և ինչպես ինքն է հիշում, տղաների ծնունդից հետո ամբողջ ժամանակը տրամադրել է ծառայությանը, եղել մարտական հերթապահության, մասնակցել առաջնագծի պաշտպանությանը և այլ գործողություններին, ուստի քիչ ժամանակ տրամադրել ընտանիքին, իսկ տարի ու կես առաջ դստեր ծնունդով նորից հայրացել ու անբացատրելի երջանկություն է ապրել։ Կանեք սպաների թիգունքն են, եթե թիգունքը պինդ է լինում, սպան ծառայության մեջ էլ է պինդ լինում։ Զորամասի հրամանատարը իր արածների մասին համեստորեն լռում է, փաստն այն է, որ երիտասարդ տարիքում ղեկավարում է գունդը, որում ծառայողները նրան անկեղծ հարգում ու սիրում են։ Եթե նորից հնարավորություն լիներ սկսելու, ես նորից նույն ձևի կսկսեի ու չեմ փոշմանել իմ ընդրած ուղուց, իմ ընդրած ճանապարից ու նույն ճանապարով ես կշարունակեի իմ կյանքը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Մարտունակ բանակը նաև գրագետ զինծառայողներից բաղկացած բանակն է։ Անհերքելի ճշմարտություն է, որ գիտելիքը ոչ պակաս հզոր զենք է, քան իրական զինատեսակները, իսկ հզոր զինատեսակների գրագետ կառավարումն ու կիրառումը հաղթանակի կարևորագույն գրավականներից է։ Վերջերս ավարտվեց Հայասպետ հեռուստախաղի այս տարվա եզրափակիչ փուլը, որին մասնակցեցին նաև զինծառայողները ինտելեկտուալ հարթակում նույնպես փայլուն ներկայացնելով զինված ուժերը։ Զինված ուժերի զորամասերում Հայասպետ կրթամշակութային ակումբների ամենամյա համաբանակային մրցախաղերի անցկացման ավանդույթը սկիզբ է առել 2011 թվականից։ Նպատակը նաև բանակում շարունակելի դարձնել լրացուցիչ կրթություն ստանալու հնարավորությունը, որովհետև ի վերջո Հայասպետը տալիս է լրացուցիչ կրթություն, և բանակում գիտակղելացի զինվորին տեսանելի դարձնել մյուս զինվորների համար, օրինակելի դարձնել մյուս զինվորների համար, նաև ինչու չէ նրանց զբաղվածությունը, այսինքն ազատ ժամերի զբաղվածությունը ապահովել, լցնել, իմաստավորել և տալ նրանց հնարավորություն չթաթարեցնելու այդ երկու տարում իրենց գիտելիքների զարգացումը։ Կարևորել գիտակ ու հետաքրքրասեր զինծառայողներին և օրինակ դարձնել ծառայակիցների համար։ Հենց այս նպատակով տարիներ առաջ Հայասպետ հիմնադրամը հանդես եկավ զորամասերում գիտամշակութային ակումբներ ստեղծել։
ստեղծելու նախաձեռնությամբ։ Սպայի ընթասպա շարքային ակումբների անդամ կարող են լինել բոլորը՝ ազգային գաղափարախոսներ եւ ազգային մտածողություն, հետաքրքրաշարժ հայոց լեզու եւ ռազմական բառարան, նշանավոր զորավարներ եւ ճակատամարտեր, պատմաֆիլմեր, պատմության դասեր, իրավագիտություն, խաղարկային աշխարհագրություն, ռազմապարեր եւ ռազմի երգեր։ Սրանք այն թեմաներն են, որոնք ակումբի անդամները հնարավորություն ունեն ուսումնասիրելու, իսկ ահա ակումբների լավագույն անդամներն իրենց գիտելիքներով մրցում են Հայասպետ ամենամյա համաբանակային մրցախաղի շրջանակներում։ Թեմաները այստեղ շատ հարմար են ընտրված այս խաղի համար, որոնք ներառում են և համաշխարհային պատմությունը և աշխարհաճանաչման հետ կապված նյութեր, ինչպես նաև Հայաստանի հետ կապված։ Եզրափակչում լավագույններն էին զորամասերը ներկայացնող թիմերը, հանդես եկան բարձր պատրաստվածությամբ և լարված ու անզիջում պայքարում հավաքեցին հավասար միավորներ։ Արդյունքում մասնակից 3 թիմերն էլ հաղթող ճանաչվեցին, արժանանալով փորձագիտական խմբի առանձնակի դրվատանքին։ Իդեպ եզրափակիչ խաղն ամբողջությամբ հեռուստաեթերում կլինի դեկտեմբերի 30-ին։ Այո, որ սպարապետն է 642 թվականին Կակովիտ գավառում մի լավ ջարդ տվել արաբական զորքերին և վտարել Հայաստանից։ Թեոդորոս Արաշտունի։ Ճիշտ է։ Արդեն 3 ամիս է պատրաստում ենք այս խաղին։ Ճիշտ է, շատ ենք տանջվել, բայց դե գիտեցինք, որ այս 3 ամսվա տանջանքը մեզ տվել են ավելի շատ գիտելիքներ։ Եվ ահա դեկտեմբերի 6-ին Հայասպետ մրցախաղերին բարձր պատրաստվածության, ինչպես նաև զինված ուժերում կրթամշակութային ակումբների աշխատանքում եւ զարգացման գործում ունեցած ավանդի համար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով համաբանակային հեռուստախաղի հաղթող 3 թիմերը խրախուսվեցին արժեքավոր նվերներով, պատվոգրերով։ Խրախուսանքի արժանացան նաև զորամասերի հրամանատարների տեղակալները, թիմերի անձնակազմը եւ Հայասպետ կրթամշակութային հիմնադրամի տնօրեն Կարին Տոնոյանը։ Պաշտպանության նախարարի տեղակալ Արտակ Դավթյանը շնորհավորելով մասնակիցներին համոզմունք հայտնեց, որ այս հաղթանակը հետագա հաջողությունների սկիզբը կլինի։ Նաիրա Համբարձումյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Մարտունակ բանակը տարբեր զորատեսակների ներդաշնակ գործողություններով բարդ մարտական խնդիրներ լուծող բանակն է, որտեղ ամեն մեկը հստակ գիտի իր տեղն ու առաջադրանքը։ Բանակը իր բոլոր ստորաբաժանումներով մեկ ընդհանուր օրգանիզմ է, որի հաջողությունը կախված է բոլոր օղակների գործողությունների արդյունավետությունից։ Զինուժի ավանդական զինանոց Էջն այս շաբաթ ներկայացնում է Ռետանին զորատեսակ, որն իր զորու է հիմնովին ոչնչացնել թշնամուն հենց իր տարածքում լուծելով ճակատամարտի ելքը դրա հենց սկզբից։ Հազարինարությունական թվականներ խորհրդային միությունում եւ ամբողջ աշխարհում անցկացվում են աննախադեպ ծավալի ռազմական բարեփոխումներ։ Բոլորը միաձայն զարգացման գերակայողություն են մատնանշում միջուկային զենքը, դրա կիրառումը եւ պաշտպանվելու միջոցները։ Փոփոխությունը չեն շրջանցում նաև Հրետանուն խորհրդային միության կենտրոնական կոմիտեի հրամանով մարտական մեքենաների քանակը զգալիորեն կրճատվում է։ Իսկ հրետանային զորքերը վերանվանվում են հրթիռարետանային զորքեր։ Հարցականի տակ է դրվում առհասարակ Հրետանու անհրաժեշտությունը։ И пушкам тоже выносится приговор над слом. Они доблестно послужили нашей родине. Ни один враг не мог устоять перед их огневой мощью. А теперь этот металл, переплавленный в мартенах, послужит народному хозяйству страны. Հրետանու համար այդ ծանր օրերին անտեսելու միջուկային համաճարակը TV-ին կոդավորում ունեցող գործային հրահանգում է մշակել եւ առաջարկել նոր դիվիզիոնային թնդանոթի նախագիծ։ Հանձնարարությունը տրվում է հայրենական պատերազմի լեգենդար M30 հրանոթի գլխավոր նախագծով Ֆյոդոր Պետրովին։ Հրահանգը ստանալուն պես կոնստրուկտորը նախ վերլուծում է անցած պատերազմը, առանձնացնում ու քննում յուրաքանչյուր ճակատամարտում հրետանու գործողությունները եւ բաստողումները։ Արդյունքը երկար սպասել չի տալիս։ Պետրովի ուսումնասիրությունները հանգում են մի պարզ եւ տրամաբանական ելքի՝ ամենից շատ հայրենական հրետանին արագագործության խնդիրը ունեցել։ Գլխավոր կոնստրուկտորը հիմնավորում է իր խոսքերը լայնամասշտաբ եւ սրընթաց տանկային ճակատամարտերում հրետանու կիրառման փորձով, որտեղ թնդանոթի անձնակազմերը մարտական մեքենայի տեխնիկական լուծումների պատճառով բախվում էին կրակի վարման ուղղության փոփոխության եւ դիպուկության խնդիրներին։ Կոնստրուկտորական լուծումը նույնպես երկար չի սպասեցնում։ Պետրովյան նոր թնդանոթը ստեղծում է սեղմ ժամկետում եւ արդեն 1962 թվականին ասում է հրթիռարետանային զորքերի շարքերը՝ D30 կոդավորմամբ։ Մարտական այս միջոցը Կալաշնիկով ինքնաձիգն է Հրետանու աշխարհում՝ մոբիլություն, հուսալիություն, անխափան աշխատանք։ Հենց այս հատկություններն են առանձնացնում D30 հրանոթը։
Կեսդարյա պատմություն ունեցող թնդանոթը այսօր էլ բազում երկրների զինված ուժերի շարքերում է։ Իսկ հայերենի Ռուսաստանի Դաշնությունում այն ծառայում է որպես օդադեսանտային ուժերի հրետանի։ Հարուստ մարտական փորձով հրանոթը հասցրել է մասնակցել տասնյակ պատերազմների ու զինված բախումների և ամեն անգամ փայլել է իր հատկանիշներով։ Այժմ կփորձենք քայլ առ քայլ ցանոթանալ հրետանային այս միջոցին։ Ինչ այն այնից ներկасնում եւ ինչ խնդիրներ է կատարում։ Բարև ձեզ։ Ինչ խնդիր է կատարում այս միջոցը։ 122 մմ-անոց դեյարթուն հաուտբիցը նախատեսված է հետևյալ հիմնական խնդիրների համար. հակառակորդի բաց եւ փակ տիպի դաշտային թաքստոցներում գտնվող կենթանի ուժի ոչնչացման եւ նրանց վրա ճնշում գործադրելու, հակառակորդի հրետանու եւ մոտոմեքենայացված միջոցների դեմ պայքարելու, ականապատված դաշտերում եւ լարափակոցներում անչափահասեր բանալու, հակառակորդի տանկերի դեմ պայքարելու համար։ Դ-30 թնդանոթը մարտական վիճակի է բերում 1.5-ից 2 րոպե։ Փողը 360 աստիճան հորիզոնական պտույտի եւ բարձրացման բացասական անկյան հնարավորությունները բազմակիորեն ավելացնում են հնարավոր նշանակետերի քանակը եւ կատարվող խնդիրների տեսակները։ Հրանոթները հեշտ են կիրառման մեջ։ Առանձնահատուկ ինչ-որ պայմաններ չի պահանջում իր պահպանման շահագործման համար։ Եվ առ այսօր իրենց ավտոյականությունը չեն կորցրել։ Հաշվի առնելով հրանոթի հարկի հնարավորությունները, հզորությունը, հեռահարությունը, նրանք այսօր էլ մեծ արդյունավետությամբ կատարում են իրենց արտադրված խնդիրները։ Հրետանային այս միջոցների խտությունը պաշտպանական այս կամ այն շրջանում որպես կանոն պայմանավորված է առաջադրվող խնդիրներով եւ հակառակորդի գտնվող ուժերի քանակով։ Սակայն հրետանու գործում հակառակորդի խոցումից զատ արկա եւս մեկ կարևոր եւ անկախտելի տար։ Մարտական իրավիճակում կարևոր նշանակություն ունի նաեւ խուսավարումը, ինչ հնարավորություն է տալիս ապահովել սեփական ուժերի անվտանգությունը։ Այսպես ԴՌՍ-ն է կատարելով իրենց մարտական խնդիրը այստեղ տեղափոխում են հաջորդ քրակային դիրքը։ Այս հարցում եւս ԴՌՍ-ն առանձնացավ նոր տեխնիկական լուծումներով։ Ի տարբերություն այլ հրետանային համակարգերի, այն ամրանում է փողով դեպի Խարշակը։ Նոր նախագծային լուծումներից զուրկ չէ նաեւ հենակների մեխանիզմը։ Երթային վիճակի բերելու ժամանակ դրանք ձգվում են փողի ներքևում, չխանգարելով թնդանոթի ընթացքին եւ ավելորդ տեղ չզբաղեցնելով։ Այսպիսով թնդանոթները խուսավարում են, զբաղեցնում նոր դիրք, պատրաստում կրակի, սակայն ելնելով գործողությունների կատարման վայրի ռելիեֆից և առաջադրված խնդիրներից, հաճախ կարող է այնպես ստացվել, որ հրետանի ստիպված լինի գործել փակ կրակային դիրքերից։ Հրետանավորի աշխատանքում կարևոր է եւ առաջնային ամբողջ մարտի դաշտում տիրող իրավիճակի կառավարումը։ Ինչպես ղեկավարել փակ դիրքում գտնվող հրետանային միջոցի կրակը, ուղղորդել նրան միաժամանակ դիտարկելով հակառակորդի բոլոր կրակային դիրքերը։ Բարև ձեզ։ Ինչ դեր է կատարում հրետանային այս հաշվարկը։ Հրետանային հաշվարկը զբաղացել է հրամանատարական դիտակետ եւ ամեն մեկը զբաղացելով նշված իր պաշտոնին կատարում են կրակային խնդիր, փակ կրակային դիրքից անշարժ մարտական հրադիքության ժամանակ յուրաքանչյուր անձ կատարում է իր գործողությունները նշված պաշտոնում, կոնկրետ հետախույզ, հեռաչափող, կապավոր եւ որոշելով նշանակետի կոորդինատները տալիս են հրաման կրակի բացման հրաման եւ խոսում են նշված նշանակետը։ Դ-30 թնդանոթի հայկական ուղին սկսվում է դեռևս 90-ականներից, երբ ընդամենը մի քանի հրետանային մարտկոցներ, գազմավորված նախկին խորհրդային բանակի տարեց սպանեի պատրաստած նորից հրետանավորներից, կարողացան ոչ միայն ջախջախել, այլև վախներ շնչել հակառակորդին։ Ընդամենը 2 տասնամյակ անց հրետանավորների նոր սերունդը հետ շպրտեց հակառակորդին, ցույց տալով, որ ոչինչ չի փոխվել։ Հայկական դ-30-ի կրակը ինչպես անվրեպ կար, այնպես էլ մնացել է ու դեռ երկար կմնա։ Հրետանային մասնակցության մեջ կարելի առանձնացնել զենքի կիրառման առանձնահատկությունը։ Մեր զենքը կոլեկտիվ կիրառվող զենք է եւ այստեղ ապեն շատ մեծ կարեւորություն ունի հաշվարկի ներդաշնակորձը։ Ստորաբաժանման կազմում ներդաշնակորձողությունները, իսկ դրան կարելի է հասնել միայն երկար համար պարապմունքների արդյունքում եւ հաշվարկների պատրաստության ծրագիրը նախատեսված է այն մակարդակյանը, որ ցանկացած պայմաններում եղանակային ցանկացած իրավիճակում մեր ստորաբաժանները կարողանան կատարել իրենց առաջադրված խնդիրները բարձր արդյունավետությամբ։
Այսպիսին էին լեգենդար հրանոթի ոչ պակաս լեգենդար ուղին, աշխատանքի մեխանիզմը, կիրառության միջոցներն ու իհարկե պատմությունը։ Մնացեք խաղաղությամբ ու մի շնոր հանդիպում։ Ազգ բանակ հայեցակարգի կարևորագույն բաղադրիչներից մեկը հասարակական տարբեր խմբերի ներգրավումն է բանակաշինության ծրագրերին։ Բանակը հասարակությունից անջատ մարմին չէ։ Բանակն ու հասարակությունը մեկ ընդհանրություն են և օրինաչափ է, որ ժամանակակից ու մարդունակ բանակի կայացման գործընթացին մասնակցում են նաև հանրային տարբեր շերտերը։ Մասնավորապես արդյունավետ համագործակցության ավանդույթ է ձևավորվում արվեստի գործիչների հետ։ Այս օրերին ժամանակակից արվեստի թանգարանում իրենց աշխատանքների ցուցադրությունն են կազմակերպել մի խումբ հայ նկարիչներ։ Ցուցահանդեսը որոշ ժամանակ անց կներկայացվի նաև Նյու Յորքում, իսկ աճուրդ վաճառքից գոյացած ողջ հասույթը կփոխանցվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Նախորդին նրանց հետ հանդիպել է պաշտպանության նախարարը, պատմում է Նաիրա Համբարձումյանը։ Նկարիչները հայոց բանակին Երևանի ժամանակակից արվեստի թանգարանում հենց այս խորագրի ներքո դեկտեմբերի 15-ին բացվեց հայ նկարիչների աշխատանքների ցուցադրություն։ Ամիսներ առաջ Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի նախաձեռնությամբ մի խումբ նկարիչներ իրենց նկարները մեկ ցուցադրությամբ ներկայացնելու հրավեր ստացան։ Բոլորը մասնակցեցին սիրով։ Նկարիչներից մեկը ասաց, եթե պետք լինի, ես իմ կյանքս էլ կտամ հայոց բանակի համար։ Պարոն Էլիբեկյանը մեզ հետ զրույցում նշեց, որ նախարար Սարգսյանից համաձայնություն է ստացել ցուցադրությունը պաշտպանության նախարարության աջակցությամբ Նյու Յորք տեղափոխելու համար։ Նախատեսվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում նկարների աճուրդ վաճառք կազմակերպել, որի ամբողջ հասույթը կտրամադրվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամի։ Գլխավորը նպատակն է, որ հայոց բանակին ինչ որ չափով մենք մեր կողմից, նկարիչների, արվեստագետների կողմից կարողանանք սա օգնել այս բարի միջոցով։ Նախաձեռնության համար անչափ ուրախ եմ, որ մասնակցություն ունեմ, որտեղ սրբազան գործ է նման նախաձեռնությանը մասնակցելու, առավել ևս պաշտպանության նախարարության այդ ծրագրին ամեն մեկից մի ներդրումը շատ մեծ նշանակություն ունի նման ծրագրին։ Ժամանակակից արվեստի թանգարանում նկարիչների այս նախաձեռնությունը ողջունել է պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Նախարարն իր շնորհակալությունն է հայտնել հայ արվեստագետներին նման օրինակ քայլով հանդես գալու համար։ Շնորհակալ եմ բոլորիդ և հաջողություն եմ մաղթում այս ձեռնարկին, վստահ եմ, որ անպայման հպարտանալու առիթ ենք ունենալու այս աշխատանքների ավելի լայն հանդիսատեսին ներկայացնելու և նաև դրանց վաճառքից ստացվող գումարները իրենց նպատակին ծառայեցնելու տեսակետից։ Շնորհակալ եմ։ Նաիրա Համբարձումյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր, շարունակեք հետևել բանակային անցուդարձին նաև առցանց, բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Մնացեք խաղաղությամբ, ցրեցություն։